օրնարինի համար դարձավ ոչ սովորական և լցված աղոթքով Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի տրամադրված պատարագի շնորհիվ. Սամանդիս դեպի աղին հարևան Թուրքիայից եկող և պարզ լսվող Մոլլա Այնամազի ձայնը խլացավ մի պահի իր տեղը զիջելով հայ առաքելական եկեղեցու շարականներին. Այն կողմից Մոլլայի ձայն անշուշտ լսվում է, մանավանդ Առավոտյան այդ արևածագի ժամանակը շրջանում և որ Մոլլան սկսում է իր նամազը կատարել, այդ ժամանակ լսվում է և մենք էլ կուզենայինք, որ այստեղից էլ ցույց տանք, որ սա էլ ևս քրիստոնեական հող է զանգերի միջոցով, որ այստեղից էլ զանգ հնչենք, աղոթք հնչեցնենք և դարձյալ մենք էլ ցույց տանք, որ սա քրիստոնեական հող է, չնայած է քրիստոնեական հող, պատմական մեր հայրենիքն է, պարզապես ժամանակավոր բնույթ է կրում, մինչև որ կվերադառնա։ Թուրքիայի սահմանակից աղինում գտնվող այս եկեղեցում պատարագ միշտ չէ, որ մատուցվում է 18-րդ դարի վերջին կառուցված Սուրբ Հակոբ եկեղեցին, փլատակված չէ, սակայն նորոգ էլ չէ, այն սպասում է վերակառուցման իր հերթին։ Խորհրդային Միության տարիներին եկեղեցին ծառայել է որպես պահեստ, 10 տարի առաջ էլ փուլ է եկել զանգակատունը։ Հավատացյալ ժողովրդին թեմակալ խոսքով դիմեց սրբազան ու կոչ կարեսմը կրտել երեխաներին, նրանց այն հավատության մեջ չի կարելի պահել քրիստոնյան պետքյան պայման մկրտություն ունենա։ Ամեն անգամ երկոր ես այս սպասին խոսում եմ և պարդավոր Duga
farazadır. İfsak konuşulmuyor. Aynı iş kurallarına nasılsınız bu masrafı? Antlar büyüyor. Ant tutuyor. Ant badat kanat tutuyor. Yok mu ağan davurlar grete çıkan hayara kelakkan yekeretu hette vortnerin ağınım himnakarının pokşik maturumen ağotum. Bizvar ketsütçün ankam nenas şişerum irakkan havat kiz. Patarak çan mi çapes hette otasın ve tarinti motte çaf Mikail episkoposa çapahyanın yev makırtutyun kantret. Nenat makırtvet yev ajanatçan Kristo Koç felubat fin. Ay sızga yegiretin. Durdur babene karmasını. Zesani zavgi harusene. O ki hamarsa bilman bana sente. Hayrım dalyana zed babene davri harusene. Çıkan hemen. Սարնենեն հիմնականում լքում աղինը, սամտահողության լուր ճարի տեք հանզի աղինը սամանամ էր ծամայինք է, շիրակը բաժանում է թուրկյայից, Արմենու հիմինասյան խան Հովանեսյան այսօր։